Ողջույն։ Օրվա լրահոսից ձեզ ենք ներկայացնում ամենակարևոր իրադարձությունները։ Հունիսի 25-ի ժամը 12:40-ից հունիսի 26-ի ժամը 1-ն ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի զինված ուժերը Մարտունու, Ասկերանի, Շուշիի և Մարտակերտի շրջանների ուղղությամբ խախտել է հրադադարը, կիրառելով հրաձգային զենք։ Հունիսի 25-ի ժամը 17:30-ի սահմաններում ադրբեջանական ստորաբաժանումները հրաձգային զենքից կրակ են բացել Ավդուր համայնքի դաշտերում գյուղատնտեսական աշխատանքներ կատարող տրակտորի ուղղությամբ։ Հայկական կողմը կորուստներ չունի։ Հրադադարի խախտման մասին հաղորդվել է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարեց, թե Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը փակ հանդիպումների ժամանակ ասել է, որ ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Սակայն ազգային ժողովում գրքերը թեժացան, որի արդյունքում ստեղծվեց խիստ լարված իրավիճակ։ Մանրամասները դիտեք մեր պատրաստած տեսանյութում։ Այսօր Ալեն Սիմոնյանը ազգային ժողովի նիստում հայտարարեց, թե Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը փակ հանդիպումների ժամանակ ասել է, որ ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Չգիտեմ, ես դա ասելու իրավունք ունեմ, թե չէ, կարծում եմ ունեմ։ Փակ հանդիպման ժամանակ ինքը նույնպես ընդունում և ընդունել է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը թվային ձևակերպումով, լրագրողների հետ զրույցում ասաց նա։ Ալեն Սիմոնյանը նաև անդրադարձ է կատարել Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհյուն Բայրամովի այն հայտարարությանը, թե Լեռնային Ղարաբաղի հայերին հատուկ երաշխիքներ տրամադրելու Հայաստանի պահանջն անընդունելի է և վնասում է ադրբեջանական կողմին։ Այս մասին նշեց ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Նման իրողությունների դեպքում իրենք այն հարցը, որ տասնամյակների ընթացքում խնդրի պատճառը դարձել, չեն լուծում։ Դա իրականությունից փախչել է, դա հարցի լուծում չի լինելու։ Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասաց նա։ Սիմոնյանը կարծում է, թե սա բանակցություններից առաջ բարձր սանդղակ դնելու համար է արվում։ Նա պնդեց, որ հայկական կողմի համար Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների հարցը կարևորագույն հարց է, ու այն չի կարող մոռացության մատնվել։ Դա ինքնախապեյություն է, եթե Ադրբեջանը պատրաստ է ինքնախապեյությամբ զբաղվել, Հայաստանը պատրաստ չէ։ Մենք հետամուտենք լինելու մեր հայտարարությունների, նշեց նա։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը նշեց, որ վաղը կայանալիք Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումից կարելի է առաջընթաց սպասել։ Բանակցությունները բավականին ինտենսիվ են ընթանում, առաջարկներն ու քննարկումները երկու կողմից էլ արդյունք են տալիս։ Այդ փոփոխություններում միտեղ մենք ենք ձևակերպումների հետ համաձայնում, միտեղ Ադրբեջանը։ Ես լիահույս եմ, որ այս պահի դրությամբ առաջընթաց կա, լրագրողների հետ զրույցում ասաց նա։ Ազգային ժողովում կրքերը թեժացան, որի արդյունքում ստեղծվեց խիստ լարված իրավիճակ։ Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը հայտարարեց, թե իրենց մեղադրում են, որ չեն գնացել քաղաքացիական պայմանագրի պատգամավոր Վիգեն Խաչատրյանի հոգեհանգստի արարողությանը։ Հոգեքննության բանընթաց զբաղվելով դուք ձեզ եք վարկաբեկում։ Պարոն Վիգեն Խաչատրյանի հոգուն դուք հաստատ հանգստություն չեք բերում, ասաց նա։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն էլ ասաց, թե Վիգեն Խաչատրյանի հոգեհանգստին մասնակցելը թողնում է ընդդիմադիրների խղճի վրա։ Այսօր հունիսի 26-ին փաստաբանները գործադուլ են հայտարարել, հրաժարվելով պետական մարմիններում, այդ թվում դատարաններում, նախաքննության մարմիններում, պաշտպանություն կամ ներկայացուցչություն իրականացնելուց, այսպես եւս մեկ անգամ իրենց մտահոգությունները բարձրացնելու փաստաբանների նկատմամբ բռնության դեպքերի կապակցությամբ։ Հիշեցնենք, որ վերջին շրջանում արձանագրվում են ոստիկանության ծառայողների կողմից փաստաբանների նկատմամբ բռնության դեպքեր։ Վերջին դեպքն արձանագրվել է փաստաբան Կարեն Ալավերդյանի նկատմամբ։ Վերջինս բռնության է ենթարկվել, երբ փորձել է կանխել իր պաշտպանյալի նկատմամբ խոշտանգումը ոստիկանների կողմից։ Ոստիկանները ձեռնաշխտաներ և արցունքաբեր գազ են կիրառել փաստաբանի նկատմամբ։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը ուղերձ է հղել խոշտանգման զոհերի աջակցության միջազգային օրվա արդիվ։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից։ Մանրամասները դիտեք մեր պատրաստած տեսանյութում։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը ուղերձ է հղել խոշտանգման զոհերի աջակցության միջազգային օրվա արդիվ։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից։ Ուղերձում մասնավորապես ասված է. հունիսի 26-ին նշվում է միավորված ազգերի կազմակերպության կողմից հռչակված խոշտանգումների զոհերի աջակցության միջազգային օրը։ Խոշտանգումը շարունակում է մարտահրավեր մնալ մարդկության դեմ հանցագործությունները կանխարգելուն և պատժելուն ուղղված միջազգային իրավակարգի և պետությունների կոլեկտիվ պայքարի համար։ Որևէ հանգամանք, այդ թվում պատերազմ կամ պատերազմի սպառնալիք, ներքին քաղաքական անկայունություն կամ արտակարգ այլ իրավիճակ չի կարող արդարացնել խոշտանգումները։ Ցավոք, հանցագործության այս տեսակը տարածված է մի շարք երկրներում, չնայած քրեականացված լինելու հանգամանքին։ Ցանկանում եմ հատուկ անդրադարձ կատարել ադրբեջանական իշխանությունների որդեգրած քաղաքականությանը, մասնավորապես Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիներին ու քաղաքացիական անձանց խոշտանգումների ու անմարդկային վերաբերմունքի ենթարկելու առումով։ Այդ հանգամանքը պետք է արժանանա պատշաճ գնահատականի։ Պաշտպանը տարեկան ու արտահերձ
մշտապես ընդգծել է մարդու հիմնարար իրավունքների խախտման հետևանքով պատճառված ոչ նյութական վնասի հատուցման մեխանիզմի թերությունները։ Դրանք հատկապես ակներև են անմարդկային կամ նվաստացնող վերաբերմունքի կամ պատճի է ընդարկվելու հետևանքով վրահասած ոչ նյութական վնասի հատուցման կառուցակարգերի բացակայության պարագայում։ Չնայած ոլորտը կատարելագործելու ուղղությամբ ձեռնարկված քայլերին, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում շարունակում են դիմում բողոքներ և ահազանգներ ստացվել քրեակատարողական հիմնարկներում, ոստիկանությունում, քնչական մարմիններում խոշտանգման առերևույթ դեպքերի վերաբերյալ։ Պաշտպանն այդ հանգամանքը մտահոգիչ է համարում և ընդգծում, որ խոշտանգման ու վատ վերաբերմունքի ցանկացած դրսևորում պետք է բացառվի։ Ավելին, պետությունը պետք է հստակ քայլեր ձեռնարկի խոշտանգման դեպքերն արագ ու համարժեք արձագանքելու, արդյունավետ քննություն ապահովելու և արդյունքում մեղավորներին պատասխանատվության ենթարկելու, ինչպես նաև խոշտանգումները կանխարգելու ուղղությամբ։ Հակառակ իրավիճակը ձևախեղելու է իրավական պետությանը բնորոշ բոլոր արժեքները։ Աշխատանքների անհրաժեշտություն կա նաև խոշտանգման վերապրած անձանց և նրանց ընտանիքների աջակցություն ցուցաբերելու ուղղությամբ ներառյալ անհատական հոգեբանական, բժշկական և սոցիալ վերականգնողական ծառայությունների տրամադրման միջոցով։ Մարդու իրավունքների պաշտպանը որպես խոշտանգումների կանխարգելման ազգային մեխանիզմ ամենօրյա աշխատանքով մեր հանրապետությունում փորձում է ձևավորել այնպիսի միջավայր, որտեղ խոշտանգումներն ու անմարդկային վերաբերմունքը բացառված կլինեն։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը աշխատանքային այցով մեկնել է Վաշինգտոն, որտեղ հունիսի 27-ից կմեկնարկի Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման մասին պայմանագրի շուրջ հերթական քննարկումների փուլը։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունից։ Ռուսական ուժերը Բերդյանսկում երկու անչափահասի են սպանել, նրանցից մեկը 16-ամյա Տիգրան Հովանիսյանն է։ Մանրամասները դիտեք մեր պատրաստած տեսանյութում։ Ուկրաինայի մարդու իրավունքների Հելսինկյան միության ծրագրի ղեկավար Օլգա Ռեշետինովան հայտարարել է Զապարոժիայի մարզի Բերդյանսկ քաղաքում 16-ամյա Տիգրան Հովանիսյանի և Նիկիտա Խանգանովի սպանության մասին։ «Մենք Ռուսաստանի հետ ենք», հասարակական շարժման ղեկավար Վլադիմիր Ռոգովը Թելեգրամյան իրալիքում գրել է երկու ուկրաինամետ ահաբեկիչների սպանության մասին, ում վրա երկու գրոհայիններ կրակ են բացել, երբ բնակիչներ ընտանիքներով հանգստանալիս են եղել Նողափին։ Հայտնի է, որ նրանցից մեկը եղել է Տիգրան Հովանիսյանը, որը նախկինում կալանավորվել է հակառուսական գործունեության համար, ընդգծել է Ռոգովը։ Իր հերթին Օբոզրիվացելքոմը մանրամասնում է, որ անչափահասներ Տիգրան Հովանիսյանն ու Նիկիտա Խանգանովը սպանել են ռուս օկուպանտի և ռուսական ուժերի հետ համագործակցող մի ուկրաինացի ոստիկանի։ Սոցցանցերում հայտնվել է Տիգրանի մասնակցությամբ տեսանյութը, որում նա ավտոմատով ու մարտավարական ձեռնոցներով է և ասում է. «Երկուսը հաստատ սա մահ է տղերք, հրաժեշտ փառք Ուկրաինային»։ Աղբյուրը նկատում է, որ հավանաբար երկուսը հաստատ ասելով անչափահասը նկատի է ունեցել երկու հոգու սպանությունը։ Այսօր հունիսի 26-ին Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ Հայաստանի Հանրապետության մասնագիտացված բժշկական կենտրոններ են տեղափոխվել 17 բուժարու։ Նախատեսվում է օրվա ընթացքում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի մեքենաներով Արցախ վերադարձնել 17 բուժարուների 8 ուղեկցողների հետ միասին, ովքեր ժամանակին պետական պատվերի շրջանակներում ուղեկրվել են Հայաստանի Հանրապետություն բուժում ստանալու համար։ Արևիկ բուժմիավորումում ստացիոնար բուժում է ստանում 31 երեխա, 5-ը գտնվում է նորածնային և կենթանացման բաժանմունքում։ Ադրբեջանը Հայաստանի հետ սահմանին ստեղծել է շատ հզոր գրակային համակարգ։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը։ Մանրամասները դիտեք մեր պատրաստած տեսանյութում։ 2020 թվականի պատերազմից հետո ադրբեջանական բանակը սահմանին 6 խոշոր գործողություն է իրականացրել։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը։ 2020 թվականի պատերազմից հետո ադրբեջանական բանակը պայմանական պետական սահմանին իրականացրել է մոտավորապես 6 խոշոր գործողություն, որոնց արդյունքում հայկական բանակը մեծ կորուստ է կրել, ինչպես կենթանի ուժի, այնպես էլ տեխնիկայի առումով։ Միաժամանակ Ադրբեջանը գրավել է ռազմավարական բարձունքներ։ Ներկայումս ունենալով նման ռազմավարական առավելություն, մենք այնտեղ ստեղծել ենք շատ հզոր գրակային համակարգ։ Այն ներառում է բուն Հայաստանի ներսում մատակարարման բոլոր ռազմավարական ուղիների և զորքերի տեղաշարժերի վրա ազդելու հնարավորությունը։ Մենք այնտեղ ստեղծել ենք նաև հզոր ինժեներական կառույցներ, որոնք մեզ հնարավորություն են տալիս օպերատիվ առավելություն ունենալ», ասել է Հասանովը։ Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիարտոն համոզված է, որ Եվրոպան մտնում է աղետի, քանի որ այնտեղ չի հանդարտվում պատերազմական ֆսիխոզը։ Նա չի ակնկալում, որ իրավիճակը կփոխվի Եվրամիության երկրների արտաքին գործերի նախարարների հանդիպումից հետո, որը տեղի կունենա այսօր, հունիսի 26-ին Լյուքսեմբուրգում։ Այս մասին հայտնում է Կոմերսանտ գործակալությունը։ Եվրոպան ցավոք բարի բոլորի մասներով մոտենում է աղետին։ Հնարավոր կլիներ կանխել էլ ավելի մեծ աղետը և փրկել հազարավոր մարդկանց կյանքեր, սակայն դրա համար անհրաժեշտ է դադարեցնել պատերազմական ֆսիխոզը։ Պատրանքներ չունեմ, որ դա տեղի կունենա Եվրոպական միության արտաքին գործերի նախարարների խորհրդի այսօրվա նիստում», գրել է
Արտաքին գործերի նախարարը Facebook-ում. Հունգարիայի իշխանությունները բազմիցս քննադատել են Եվրոպական միությանը Ռուսաստանի հետ ռազմական հակամարտությունում Ուկրաինային աջակցելու համար. 3. Հունիսի 25-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 21:00-ի սահմաններում Խանաքեր Զեյթուն վարչական շրջանի Գոգոլի 9-րդ շենքի բնակարաններից մեկի բնակիչը չի արձագանքել դռան և հեռախոսի զանգերին։ Ինչպես հայտնում է Շամշյանքոմը, նշված հասցեր ժամանած փրկարարները բացելով տանդուրը ննջասենյակում անկողնում հայտնաբերել են 20-ամյա բնակչին։ Քննիչի որոշմամբ նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Ալեքսանդրիայում փլուզվել է 13 հարկանի շենք։ Փլատակների տակ շատ մարդիկ են մնացել։ Մանրամասները դիտեք մեր պատրաստած տեսանյութում։ Եգիպտական Ալեքսանդրիա քաղաքում 13 հարկանի շենք է փլուզվել Խալիլ Խամադա փողոցում։ Փլատակների տակ շատ մարդիկ են մնացել, տեղեկացնում են տեղական լրատվամիջոցները։ Շենքի փլուզման հետևանքով վնասվել են մի քանի ավտոմեքենաներ։ Փլատակի տակ են մնացել սուպերմարկետի հաճախորդները։ Արտակարգ դեպքի վայր են ժամանել անվտանգության ծառայությունները, քաղաքացիական պաշտպանության ուժերը և շտապողնության մեքենաներ, ինչպես նաև Ալեքսանդրիայի նահանգապետ գեներալ մայոր Մուհամմադ Աշ Շարիֆը։ Փրկարարները փլատակների մաքրման աշխատանքներ են իրականացնում։ Հայտնի է, որ շենքը օգտագործվել է ամբրանը բնակարանները վարձով տալու համար։ Կրասնոդար ֆուտբոլային ակումբի երկրպագուները կիսապաշտպան Էդուարդ Սպերցյանին ճանաչել են մրցաշրջանի լավագույն խաղացող։ Այս մասին հայտնում է Ռիա Նովոսին։ Քվեարկության արդյունքում Սպերցյանը ստացել է մասնակիցների ձայների 48%-ը։ Թողարկման վերջում եղանակային կանխատեսումների մասին։ Հունիսի 27-ին Հանրապետության առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպլոպ։ Առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոփոխվի։ Այժմ ավելի մանրամասն ծանոթանանք եղանակին։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին և եղեք տեղեկացված։ Ցտեսություն։